Բարի երեկո, հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում եք Այլուրը, լրատվական օրվա մեր պատմությունները, նախ համարոտ։ Տնտեսական թվերի ներկայացման հարցում հեղափոխություն չի եղել, մասնագետները շարունակում են չհավատալ թվային լավատեսությանը։ Նվազագույն աշխատավարձը կբարձրանա անվճար բուժօգնության տարիքային շեմը, նույնպես նախագծերն ուղարկվել են ազգային ժողով։ Վետինգի նախագիծը դեռ չկա, գազի գնի հարցն էլ դեռ քննարկվում է, չեպազրույցներ կառավարությունում։ Մարզերում ներդրումներին խոչընդոտող համայնքապետեր կան, մարզպետերը հավաքվել են ազգային ժողովի փակ դռների այն կողմում։ Գորայքը նորից կփորձի դատարանի որոշմամբ խոշորացված համայնքում ընտրություններ չեն եղել։ Արցախում օտարերկրացի խաղապահներ լինելու են, Հայաստանի արտգործնախարարի պատասխանը։ Տեր Պետրոսյանի ծրագիրը, Բոլթոնի պլանը և Փաշինյանի վրեժխնդրությունը, քաղաքագետի խոսքով, Հայաստանի վարչապետը մտել է աշխարհաքաղաքական գործարքի մեջ։ Ռուսների աղմկոտ վերադարձը Ստրասբուրգ, 7 երկիր վերանայում է գործակցությունը ԵԽԽՎ-ի հետ։ Եվ Սեր Ազնավուրի ձեռագրով Փարիզում աճուրդի կհանվի աշխարհարճակ շանսոնիեի կուլիսային նամակագրությունը։ Եվ այսպես սկսենք կառավարության նիստից, այն Նիկոլ Փաշինյանը այսօր բացել է լավատեսական տրամադրությամբ։ Ըստ նրա, վիճակագրական ծառայությունը արձանագրել է, որ նախորդ տարվա մայիսի համեմատ այս մայիսին տնտեսական ակտիվության ռեկորդային աճ կա։ Տնտեսագետներից ոմանք այս թվերին չեն հավատում, կարծում են, վիճակագրական ծառայությունում հին սովորությամբ թվերը նկարում են, բայց հիմա ավելի տոտալ պայմաններում, ըստ վարչապետի տրամադրության։ Կառավարության այսօրվա նիստի քննարկման գլխավոր թեման վիճակագրության թվերն էին, ներկայացնողն էլ վարչապետ Փաշինյանը։ Համաձայն դրանց, այս տարվա մայիսին նախորդ տարվա մայիսի համեմատ ունեցել ենք ռեկորդային աճ։ Աճել է նաև հունվար մայիսի տնտեսական ակտիվության ցուցանիշը։ Մայիսին արձանագրվել է 7.3% տնտեսական ակտիվության ցուցանիշ, բայց կարծում եմ այս ցուցանիշի մեջ առավել կարևոր է բովանդակությունը։ Տնտեսագետ Արագ Ալոյանի խոսքերով այս թվերից ուրախանալ պետք չէ, հատկապես որ դրանց մեծ մասը իրականության հետ որևէ կապ չունի։ Վարչապետը հիմնականում ֆիքսվել է տնտեսական ակտիվության վրա, իջ վարչությունն էլ հրամցնում է այն թվերը, որը վարչապետն ուզում է տեսնել։ Գիտեք, սովորաբար պետական ապարատը տվյալ պարագային վիճկոմը շատ նուրբ փորձում է ընկալել, թե ինչ է սպասում իրենից ոչ թե հասարակությունը, այլ իշխանությունը։ Կարելի է օրինակներ բերել, Հանրապետության առաջին նախագահը տնտեսությամբ քիչ էր հետաքրքրվում և մեր վիճակը չէր փորձում տեղավորվել նրա ճաշակի տակ։ Երկրորդ նախագահը հետաքրքրվում էր տնտեսությամբ, հատկապես շինարարությամբ, մեր վիճակը շինարարության սիրուն թվեր էր նկարագրում։ Հիմա այս պահին մեր վարչապետին ամենաշատ, չգիտեմ ինչի հետաքրքրվում է, ուրեմն տնտեսական ակտիվության ցուցանիշը, և մեր վիճակը տնտեսական ակտիվության ցուցանիշի իմաստով մեր տնտեսական անցյալը դարձնում է անկանխատեսելի։ Ըստ վարչապետի եղել է տնտեսության ճյուղերի ազդեցության փոփոխություն։ Այս տարի մշակող արդյունաբերության տեսակարգաշերը եղել է 64.6%, նախորդ տարվա 62.8%-ի համեմատությամբ։ Մեծ թափով աճել է գյուղատնտեսական ապրանքների արտահանումը։ Գյուղատնտեսական ապրանքների արտահանման ոլորտում նույնպես մենք շոշափելի շարժեր ենք ունեցել։ Մայիս ամսվա ընթացքում բուսական և կենդանական ծակման արտադրանքի արտահանումը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ աճել է 76.6%-ով, ընդ որում 86.2%-ով աճել է բուսական ծակման արտադրանքի արտահանումը, 60.9%-ով կենդանական ծակման արտադրանքի արտահանումը։ Տնտեսագետը պարզապես նույն վիճակվարչության թվերն է հնչեցնում, որոնց համաձայն արտահանումը ոչ թե չի աճել, այլև նույնիսկ չի էլ մոտեցել նախորդ տարվա արդյունքներին։ Նախ արտահանումը չի աճել, արտահանումը լավագույն դեպքում նույնիսկ պաշտոնական թվերով մոտենում է անցած տարվա ցուցանիշներին, աճ չկա։ Անցած տարվա համեմատ մեր արտահանումը կազմել է 99.1% անցած տարվա տվյալներով, իսկ ներմուծումը կազմել է 96.6% 5 ամիսների համադրմամբ։ Եվ բավականին բարդ չի մտնել վիճակվարչության կայք և նայել այս թվերը։
Ըստ տնտեսագետի, վիճակագրական կոմիտեն սկսել է թույլ տալ շատ կոպիտ սխալներ։ Դրանք կային նաև նախկինում, սակայն նման տոտալ բնույթ չէին կրում։ Հիմա վիճակագրական կոմիտեն կախված վարչապետի տրամադրությունից կարող է 1 ամսվա տվյալը փոխել 3 անգամ, այն դեպքում, երբ երկրորդ անգամ փոխելուց հետո ավելացրել է ճշգրտված տվյալներով մակնշումը։ Այս տարի մարտ ամսի մասին առաջին տնտեսական ակտիվության ցուցանիշը, որ հրապարակվել է, դա եղել է 6.2% տնտեսական ցուցանիշ։ Ուրեմն, այնուհետև մի ամիս հետո այդ ցուցանիշը ճշտվել է, վիճվարչությունը հրապարակել է բոլորովին ուրիշ տիպ, 5.8%, 6.2-ի փոխարեն, և նշել, որ թվերը ճշտվել է, և պառացիորեն մի քանի օր առաջ, ուրեմն, հրապարակեց երրորդ թիվը մարտ ամսվա մասին, դուք տեսեք, 3 ամիս անցել մարտ ամիսը փոխվում է, այս անգամ ավելի բարձր է, 6.3, ի՞նչ նպատակով, այն նպատակով, որ կարողանան քիչ թե շատ բարձր թիվ նկարել անցած 5 ամիսների համար։ Ինչ վերաբերում է կենտրոնական բանկի պահուստավորած միլիոններին, որոնցով այդքան հպարտանում է վարչապետը, ապա դրանք որևէ խնդիր չեն կարող լուծել այնքան ժամանակ, քանի դեռ մնում են պահուստավորված։ $4,500 աշխատավարձույք ստացել ես ամիս, բայց ձեր ընտանիքին տալիս եք ընդամենը ծախսելու $250, մնացածը պահում եք, ձեր ընտանիքը լավ է ապրում, թե վատ, ձեր ընտանիքը որևէ կերպ հասկանում է, որ դուք բարձր աշխատավարձույք ստացել։ Ինչ է նշանակում պահուստավորել։ Պահուստավորել նշանակում է ընտանիքի անդամների ձեռքից վերցնել, փողը դնել մի կողմ, չթողել, որ այդ մարդիկ իրենց կարիքներով կան, իրենց անհրաժեշտ բաներին առնում են, իրենց ինչ-որ բան թույլ տալ։ Թե ինչ արդյունք են տալիս թեկուս կասկածելի տնտեսական ցուցանիշները, տնտեսագետը համոզված է, ոչ մի։ Արդյունքը կլինի միայն այն ժամանակ, երբ կբարձրանան աշխատավարձները։ Նվազագույն աշխատավարձի բարձրացումը հաշիվ չէ, դա սոցիալական խնդիր չի լուծում։ Չափի միավոր է նվազագույն աշխատավարձը հաշվելու ձեր տուգանքները, թե ինչքան պիտի դուք նայեք օրենքները տնտեսական։ Այս սխալի դեպքում ձեզ պատժում են նվազագույն աշխատավարձի 30-ապատիկով, այն սխալի դեպքում նվազագույն աշխատավարձի 500-ապատիկով։ Նայաստ ինձ սխալ է կարել տնտեսական պետության հանդեպ, հասկանում դա չափի միավոր է, դա ոչ մի կապ չունի իմ ու ձեր բարեկեցության այդ ցավը։ Մեկ այլ խնդիր էլ կա, թվում է թե մարդուկ, սակայն որոշումներ կայացնելու օպերատիվությունը շատ է խանգարում, վիճվարչությունը բավական ուշ է հրապարակում արդյունքները, որոնց հիման վրա կարելի է վերլուծություններ կատարել, ընդ որում նախկին դեդլայնին ավելացել է ևս 5 օր, հավանաբար անցանկալի թվերը ուղղելու համար։ Աղվան Ասոյան, Աշոտ Մնոյան, Այլուր։ Ռեպորտաժում արդեն նշվեց, կառավարությունը այսօր հաստատել է նվազագույն աշխատավարձը բարձրացնելու մասին նախագիծը, նախատեսվում է նվազագույն աշխատավարձը ավելացնել 13,000 դրամով։ Օրինագիծը ուղարկել են խորհրդարան։ Առողջապահության նախարարությունը գործադիրին խնդրել է բյուջեից ավելյալ 12 միլիարդ դրամ տալ 0-ից 18 տարեկան Հայաստանի քաղաքացիներին անվճար կամ արտոնյալ պայմաններով բժշկական օգնության իրավունք տալու համար։ Գործադիրը նաև 3 ընկերության մաքսային արտոնություն է տվել։ Նրանք խոստացել են ներդրումներ անել ու մոտ 84 աշխատատեղ բացել։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի նախագահը մեկնաբանել է մամուլի տեղեկությունները, որ 2020-ի հունվարի 1-ից ռուսական գազը 10%-ով թանկանալու է։ Գարեգին Բաղրամյանը լուրը ոչ երկել, ոչ հաստատել է, քննարկումների մեջ ենք, սպասեք, կասենք, ասել է նա։ Ինչի հաշվինա փոխհատուցում եւ արդյոք ուտակում է բաց թե ոչ։ Ուտակությունների հաշվին է այս պահին փոխհատուցում այդ բարձրացումը, պետությունը որևիցե բարձ չի ուտակում։ Քննարկվել է որոշակի մոտեցումներ գնի ներքին գնի ձևավորման, որը դեռևս էլի ընկնում են, բանակցները շարունակվում են, հենց որ որոշակի արդյունք ունենա, հանգիստ եղեք, հրապարակային կքննարկեն բոլորը։ Այսօր կառավարության նիստից հետո առաջին անգամ լրագրողների հետ ճեպազրույցի է իջել արդարադատության նորանշանակ նախարարը ու հայտարարել, որ նախարարությունը դեռ նոր է սկսում դատավորներին վեթինգի ենթարկելու մասին օրենքի նախագիծ մշակել։ Վեթինգի մասին նախագիծ արդեն ունի իշխանական իմքայլը խմբակցությունը, որի մասին դեռ մայիսին հայտարարել էր խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը, անակնկալի բերելով խորհրդարանական ընդդիմությանը։
Արդարադատության նորանշանակ նախարար Ռուստամ Բադասյանը խուսափում է հստակ պատասխանել. Արդյոք մայիսին վարչապետի կոչով դատարանների մուտքերը արգելափակելու ակցիան օրինական էր թե ոչ? Ես ձեր հարցին, այսինքն ձեր հարցին չէ, ձեր գործընկերոջ հարցին ազգային ժողովում շատ ուղիղ եմ պատասխանել, եւ ասել եմ, որ ես դրա մեջ խնդիր չեմ տեսնում, ոչ չեմ խոսափում, ասում եմ, որ վարչապետի հայտնած դիրքորոշումը, որ դա ինչ նպատակ էր հետապնդում, դրա կոնտեքստում ես համարում եմ, որ ոչ օրինական չի եղել։ Իսկ երբ օրինակ արդարացի կլինի փակել, ասենք, արդարադատության նախարարության կամ ազգային ժողովի մուտքերը, նորից խուսափողական պատասխան է հնչում։ Ինքը ոչ օրինական կլինի, թե որ եթե ոչ անեմ շրջապատել արդարադատության նախարարության շեկեմ ցույց տալ, որ դուք ներս մտնեք։ Դա բազմաթիվ հանգամանքներից է կախված, ես չեմ կարծում, որ հիմա ամեն կերպ վերաձևակերպելով հարցը իմ հարցի պատասխանը։ Դուք կոնկրետ իրավիճակ եք ներկայացրել, ես որպես իրավաբան, բացի այն, որպես քաղաքական գործիչ, որպես իրավաբան չեմ կարող ձեր կոնկրետ հարցին տեսական պատասխանել եւ տեսական իրավիճակին կոնկրետ հարց պատասխանել։ Արդարադատության նախարարը երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի եւ մյուս նախկին պաշտոնյաների գործը քննող դատավոր Արմեն Դանելյանին կարգապահական պատասխանատվության ենթարկելու հիմքեր չի տեսնում։ Այն դեպքում, երբ դատավորը առանց պաշտպանական կողմի առարկությունները լսելու հեռացել էր խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Դատավորին կարգապահական պատասխանատվության ենթարկելու համար անհրաժեշտ են դատական օրենսգրքով սահմանված առիթներ։ Ձեր նկարագրած իրավիճակում ես որևէ հիմք չեմ տեսնում կարգապահական բառից սկսել։ Այն, որ պաշտպաններից որևէ մեկը դիրքորոշում չէր հայտնել կողոպտի վերաբերյալ, ձեզ համար հիմք չէ։ Դուք հիմա անուղակիորեն ինձ փորձում եք ներքաշել, ես փորձեմ մեկնաբանեմ դատավորի վարքագիծը ճիշտ էր թե սխալ էր, նույնիսկ կարգապահական բառը հարուցելու որոշման մեջ ես նման եզրահանգումներ չեմ կարող անել ուղակիորեն, այսինքն ես այդ հարցին չեմ կարող։ Ռուստամ Բադասյանը հերքում է մամուլում շրջանառվող նուրերը, թե ինքը կապ ունի Սորոսի հետ։ Իրեն վերագրվածը շահարկում է, ասում են նախարարը, նաև անդրադառնում բանակից հիվանդության պատճառով ազատվելու մամուլի հրապարակումներին։ Երկու ակնհայտ սուտ նորություն է տարածվել եւ զրպարտություն մեկի մեջ զրպարտություն պարունակող տարեր կան։ Առաջինը բանակի զարայության հետ կապվածն է, եւ երկրորդը Սորոսի հետ կապերը։ Նախ, երբ որ ասում ենք Սորոսի հետ կապեր, ես չեմ հասկանում դա ինչի մասն է խոսքը, ամեն դեպքում ձեր նշած անձին երբեք չեմ ճանաչել, չեմ հանդիպել, ծանոթ չեմ, այսինքն կարծում եմ ընդհանրապես շահարկումներն են, որի նպատակները շատ տարբեր կարող են լինել, բայց ինչ չեմ հետաքրքրվում։ Բադասյանի գլխավորած արդարադատության նախարարությունում արդեն պատրաստ է առանց դատական վճռի գույքի բռնագանձման նախագիծը, իսկ դատավորներին վեթինգի ենթարկելու համար ոչ կառավարությունը, ոչ խորհրդարանը դեռ որևէ փաստաթուղթ չունի։ Հայկ Նավասարդյան, Նորայ Շարբաթյան, Այլուր։ Եվ վերադառնալով դատարանների մուտքերը փակելու վարչապետի կոչի թեմային, դրանից ավելի քան մեկ ամիս անց Սյունիքի Գորայք գյուղում դատարանի որոշումից դժգոհ գյուղապետի թեկնածուն տրակտորով փակել է գյուղապետարանի մուտքը։ Աշոտ Աղաջանյանը հաղթել էր հունիսի 9-ի ընտրություններում, նրա մրցակիցը բողոքարկել էր արդյունքները։ Դատարանը գործը քննելուց հետո որոշել է չեղյալ հայտարարել ընտրությունների արդյունքները։ Աքսանա Հերապետյանն է ծանոթ գործի մանրամասներին։ Անվավեր 59 ծրար ու 16 քվեի տարբերություն։ Վարչական դատարանը անվավեր է ճանաչել հունիսի 9-ի Գորայք խոշորացված համայնքի ղեկավարի ընտրությունները։ Որոշման պատճառը ընտրական օրենսգիրքն է, որի համաձայն ավելորդ գրառում ունեցող քվեաթերթիկները պետք է չհաշվեն։ Մինչդեռ համայնքում խախտումներով ծրարները ազդել են ընտրությունների արդյունքի վրա։ Արգում էին հայտնվել 59 կնքված ծրարներ, եւ այդ ծրարները հանձնաժողովի նախագահի որոշմամբ տվյալ հաշվարկվել էին ընդհանուր ձայների հետ։ Փաստաբանը վստահ է, հանձնաժողովի նախագահի որոշումը միանձնյա է։ Արդյունքում հաղթող է ճանաչվել իշխող Իմքայլի համակրանքը վայելող Աշոտ Աղաջանյանը 531 ձայնով, իսկ Մկրտչյանի վստահորդ անկուսակցական Արտյոմ Գրիգորյանը հավաքել է 16-ով պակաս ձայն ու դիմել է դատարան։ Դատարանում փորձել է արդարանալ տեղական ընտրական հանձնաժողովը։ Պատճառաբանում էր այն հանգամանքով, որ իբրև իրենց կողմից հաշվարկվել են կնքված ծրարներում առկա քվեաթերթիկները և գրեթե հավասարաչափ ձայները տեղաբաշխված են եղել այդ երկու թեկնածուների օգտին։
Երբ իմացել են, որ գործը հասնում է դատարան, նաև օրենքով չնախատեսված արձանագրություն են կազմել, ֆիքսել 59 անվավեր քվեների, իբրև համաչափ տեղաբաշխված լինելը, բայց դրա տակ հանձնաժողովի բոլոր անդամները չեն ստորագրել։ Դատարանը քննել է փաստերը ու 5 դատավորի կոլեգիալ կազմով որոշել, ընտրությունները չեն արտահայտել ընտրողների կամքը։ Հաղթած Թեկնած ու Աշոտ Աղաջանյանը, չընդունելով դատարանի որոշումը, իր աջակիցների հետ փակել է Երևան-Մեղրի միջպետական ճանապարհը, պահանջել հանդիպում վարչապետի ու ազգային անվտանգության ծառայության տնօրենի հետ։ Այսքանով չի բավարարվել, իր տրակտորով փակել է նաև Գորայքի համայնքապետարանի մուտքը։ Գորայքում համայնքապետի Թեկնածուների նույն կազմով նոր ընտրություններ կլինեն Կիրակի հունիսի 30-ին։ Աքսանա Հայրապետյան, Աշոտ Մնոյան, Հայդուր։ Հայաստանում ձևավորվում է ընդդիմադիր նոր շարժում, որը խոստանում է թեժացնել ներքաղաքական աշունը, պատրաստվում են սեպտեմբերի 6-ին մեծ հանրահավաքանել։ Շարժման հեղինակներից Գրիշա Վիրաբյանը, որը ողջունել է անցած տարվա ապրիլ-մայիսի իրադարձությունները, կարծում է, որ երկրում բարքերի հեղափոխություն չի եղել, պարզապես նորերը փոխել են հներին։ Խորհրդարանական կառավարման համակարգից պետք է անցնել նախագահականի, եթե չենք ուզում երկիրը ճգնաժամի հասցնել։ Սա ՀՀԿ նախկին համակիր Գրիշա Վիրաբյանի սահմանադրական փոփոխություններ անելու և արտահերթ համապետական ընտրություններ նախաձեռնելու ծրագրի առաջին կետն է։ Դեկտեմբերից հետո անցկացնել ազգային ժողովի և նախագահական ընտրություններ նույն օրը, ինչու եմ ասում նույն օրը, որպեսզի այնպես չլինի, որ նախագահ ընտրվի, հետո նոր փորձի ազգային ժողովը փոխել, իրեն հարմարեցնել։ Այս ծրագիրն է առաջարկում իշխանության իրականություն չդարձած ծրագրերի փոխարեն։ Հեղափոխության աջակցած քաղաքական գործիչը երկրում տեղի ունեցածը հեղափոխություն չի համարում։ Պատահական հայտնվել է իրադարձությունների կիզակետում, հաշվի առնելով այն հանգամանքը, որ երկրում ծայրահեղ դժգոհություն կար նախկին իշխանություններից, և ժողովուրդը սատարեց Նիկոլին իշխանություններից ազատվելու, և ազատվեց։ Վիրաբյանը պնդում է, անձերի փոփոխություն է եղել, կառավարության հայտնած տնտեսական աճի թվերին չի հավատում, սոցիալական վիճակը նույնն է, իրավական համակարգը էլի փորձում են փողով գնել։ Նիկոլը եղել է ընդդիմադիր, գիտի այդ ամեն ինչը, ինչպես գայթակղել դատավորներին, 3 միլիոն աշխատավար ստացող դատավորը Ղարաբաղի հարցում ինչ պետք է ռիսկի դիմի, ասենք որևէ քաղաքական գործի, որը դեմ է դուրս գալու Նիկոլին, վճռկայացնում։ Նրա խոսքով այսպես մտածողները քիչ չեն, քաղաքական տարբեր խմբերի հետ քննարկել ու հասկացել են, ժողովրդի մեծ մասի ընտրած իշխանությունը ընտրություններով աթոռից պետք է զրկել, իսկ եթե նորից ընտրեն… Եթե հաջորդ ընտրություններին նույնիսկ Նիկոլը ընտրվի նախագահ, այդպիսի ձայներով չի ընտրվի, նա արդեն հաշվի կնստի բոլորի հետ, որ ինքը առաջվա Նիկոլը չի, որ իրեն ժողովրդը ընտրեց շատ ցածր տոկոսով, և ինքը պարտավոր է այդ ժողովրդի մասին մտածել, ոչ թե իր թիմի։ Սեպտեմբերի 6-ին մեծ հանրահավաք են կազմակերպելու, մինչ այդ իշխանությանը 2 ամիս ժամանակ են տալիս, արած չարածը ծանր ու թեթև անելու համար։ Լիլիթ Սարգսյան, Էմիլ Տերտերյան, Հայլուր։ Հայաստանի նոր իշխանությունների բանակցությունները Արցախյան հակամարտության շուրջ քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանը վտանգավոր է համարում։ Նրա կարծիքով Իրանի դեմ Միացյալ Նահանգների սկսած խաղին ցանկանում է միանալ Ադրբեջանը, և Արցախի հարցի արագ կարգավորումը առաջին հերթին պետք է Միացյալ Նահանգներին։ Արցախի շուրջ բանակցություններ չկան, բայց կան ակտիվ գործընթացներ իրագործելու Լևոն Տեր-Պետրոսյանի դեռևս 98-ին ունեցած Արցախից ազատվելու ծրագիրը, ասում է քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանը, և ավելացնում. հենց այստեղ է, որ իշխանություններին խանգարում է Ռոբերտ Քոչարյանը, աշխարհաքաղաքական գործարքի մեջ մտած Նիկոլ Փաշինյանին հարկավոր է ազատվել Քոչարյանից։ Նիկոլ Փաշինյանը անձամբ նաև Ռոբերտ Քոչարյանի մեջ է տեսնում այն մրցակցին, որի պատճառով այս ծրագիրը, Ղարաբաղի հարցի կարգավորման այս ծրագիրը կարող է տապալվել, հետևաբար իրենք ուզում են չեզոքացնել նախագահ Քոչարյանին, որպեսզի կարողանան հեշտությամբ այդ ծրագիրը իրականացնել։ Ըստ քաղաքագետի, հայաստանյան իշխանությունը շարունակում է պահպանել դավադիր լռություն, իսկ այն, ինչի մասին բարձրաձայնում են ադրբեջանական կողմն ու միջազգային փորձագետները, Մաթևոսյանի խոսքով թույլ է տալիս մտածելու, որ արագ տեմպերով գնում ենք դեպի Բոլթոնյան ծրագրի իրագործում։ Էլմար Մամեդյարովը վերջին հանդիպումից հետո մի քանի կարևոր հայտարարություն արեց. Ա. որ ինչ-որ նոր փաստաթղթեր են ներկայացվել, Բ. որ կողմերին տրվել է 2-3 ամիս այդ փաստաթղթերին ծանոթանալու, Երրորդը, կա առաջարկ հայկական կողմին դուրս բերել զորքերը որոշակի շրջաններից ազատագրված, և այնտեղ բերել խաղաղապահ ուժերին։
Ու այս ամենի դիմաց Մաթևոսյանի խոսքով Հայաստանը կստանա մուտք դեպի ադրբեջանական ու թուրքական էներգետիկ ծրագրեր եւ շուրջ 5 միլիարդ դոլար։ Ղարաբաղը նվեր ստանալով Ադրբեջանը կաջակցի ԱՄՆ-ին Իրանի շրջափակման ու չեզոքացման գործում։ Քոչարանը կարող է լինել եւ արդեն փաստացին այն կոնսոլիդացնող անձն է, որի շուրջ կարող է համախմբվել թե հասարակությունը, թե Հայաստանի քաղաքական դաշտի շատ զգալի հատվածը եւ թե իհարկե Արցախի ռազմական եւ քաղաքական վերնախավը։ Արցախի հարցը հանգիստ լուծելուց բացի Քոչարյանից ազատվելու մեկ այլ պատճառ էլ է տեսնում քաղաքագետը։ Ըստ նրա, Լևոն Տեր-Պետրոսյանի քաղաքական հոգեզավակը մինչ այսօր չի կարողանում ներել Ռոբերտ Քոչարյանին 98-ին իշխանությունից զրկվելու, իսկ 2008-ին իշխանություն վերադառնալը թույլ չտալու համար։ Քաղաքագետ Բենյամին Մաթևոսյանի խոսքով սա անձնական մանր վրեժխնդրության 20-ամյա պատմություն է։ Տարիներ շարունակ ՀՀՇ-ի մերձ լրատվամիջոցները սրսկում էին, այսպես ասած, հասարակության մեջ կեղծ արժեքներ, կեղծ տեղեկություն, կեղծ միֆեր։ Քաղաքագետի խոսքով ընդամենը 1 տարի լինելով իշխանության հոդես ցնդեցին բոլոր միֆերը, որ օրինակ Քոչարյանը աջակիցներ չունի, ոչ ոք իրեն չի աջակցի եւ այլն։ Մենք մի քանի բան այս ընթացքում տեսանք։ Առաջինը, որ մարտի 1-ի գործը անգամ այնպես, ինչպես Նիկոլ Փաշինյանն է պատկերացնում, բացահայտված չէ այն շղթան, որը բերես 10 հոգու սպանություններին։ Երկրորդը, մենք տեսնում ենք, որ այստեղ կա շատ կոնկրետ քաղաքական մանիպուլյացիա, կոնկրետ անձնական վրեժ են լուծում 1 անձից։ Բենյամին Մաթևոսյանը ավելացնում է, եթե մարտի 1-ի գործով Նիկոլ Փաշինյանի քայլերում չկար հանցակազմ, ապա ինչու ընդհատականցնելու փոխարեն դեպքերից ամիջապես հետո չներկայացավ քնչական մարմին պատասխանելու բոլոր հարցերին։ Գանե Բալայան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Արցախյան հակամարտության գոտում խաղապահների տեղակայում հնարավոր է հարցին Հայաստանի արտգործնախարարը ուղիղ չի պատասխանել։ Ինչպես հիշում եք, այս մասին Վաշինգտոնյան վերջին հանդիպումից հետո խոսել էր Ադրբեջանի արտգործնախարարը։ Զոհրաբ Մնացականյանը այսօր ասել է միայն, որ Վաշինգտոնում Մամեդիարովի հետ հանդիպման ընթացքում քննարկել են հարցերի լայն շրջանակ՝ զինադադարի խախտման մեխանիզմի հետաքննությունից մինչև էսկալացիայի նվազեցում։ Ավելացրել է, որ հայկական կողմը չի հավատում, թե հնարավոր է մի ձեռքով բանակցել, մյուսով կրակել։ Մենք ունենք իրավիճակ, որը պահպանվում էր Դուշանբեի պայմանավորվածությունների հիման վրա, և սա մնում է գերակա խնդիր մեզ համար։ Դուշանբեն պետք է դառնա նաև Դուշանբե Պլյուս, որովհետև իրադրությունը և լարվածությունը ի ցույց բերեց, որ մենք կարող ենք ամբողջովին սխալողությամբ գնալ։ Եվ այդ առումով, երբ որ մենք ունենք զոհեր և մենք ունենք զինադադարի խախտումներ, բնականաբար ընդգծվում է կարևորությունը այնպիսի գործառույթների, ինչպիսին են օրինակ զինադադարի խախտման հետաքննության մեխանիզմը, այո, և այդ մոնիթորինգի կարողությունների ուժեղացում։ Սան Պետերբուրգը և Վիենան եղել են դրա մասին։ Մեզ համար շատ էական է առաջի հերթին հենց այդ բովանդակային այդ գործիքները։ ԵԽԽՎ-ում Ռուսաստանի պատվիրակության իրավունքները վերականգնելուց հետո միանգամից 7 երկիր սպառնում է դուրս գալ կազմակերպությունից։ ԵԽԽՎ-ում Հայաստանի պատվիրակության անդամ Նաիրա Զոհրաբյանը կարծում է, որ նման բան այնուամենայնիվ տեղի չի ունենա։ Այդ երկրների պատվիրակությունները 3 դադարեցրել են մասնակցությունը ԵԽԽՎ ամառային նստաշրջանին և վերադարձել իրենց երկրներ խորհրդակցությունների։ Ռուսաստանը ԵԽԽՎ-ում ձայնի իրավունքից զրկվել էր 2014-ի ապրիլին Ուկրաինայում տեղի ունեցած իրադարձությունների և Ղրիմը Ռուսաստանին վերամիավորելու պատճառով։ Ստրասբուրգում ուկրաինական համայնքը ակցիա է անում հենց ԵԽԽՎ-ի դիմաց, եկել են սատարելու իրենց երկրի պատվիրակությանը։ Ես դեմ եմ ռուսական ագրեսիային, ռուսները մեր եղբայրներն են, բայց սա Պուտինի քաղաքականությունն է։ Իսկ շենքի ներսում իրավիճակը գնալով լարվում է, վեհաժողովում Ռուսաստանի պատվիրակության իրավունքները վերականգնելուց հետո, բացի Ուկրաինայից ևս 6 երկիր է լքել նիստերի դահլիճը՝ Վրաստանը, Մերձբալթյան երկրները, Լեհաստանը և Սլովակիան։ Այս մասին նրանք հայտարարեցին հենց դահլիճի կենտրոնում։ Պատվիրակությունները դիմել են իրենց խորհրդարաններին քննարկելու ԵԽԽՎ-ում այսուհետ աշխատանքը շարունակելու նպատակահարմարությունն ու հետագա քայլերը։ Թեև կառույցը լքելու սպառնալիքներին մեր պատվիրակությունից Նաիրա Զոհրաբյանը չի կարծում, թե ԵԽԽՎ-ի անդամ 7 երկիր նման կտրուկ քայլերի գնա։
Ես չեմ կարծում, որ դա լավագույն լուծումը կլինի, եթե այդ երկրները, իհարկե ես քիչ հավանական եմ համարում, որ թե Ուկրաինան, թե մնացյալ երկրները որոշում կայացնեն լքելու Եվրոպայի խորհուրդը, և այդուհանդերձ, եթե նրանք նման որոշում կայացնեն, նորից, որը ես քիչ հավանական եմ համարում, դա կլինի սխալ որոշում, որովհետև Եվրոպայի խորհուրդը այն հարթակն է, որտեղ կարելի է և պետք է և անհրաժեշտ է քննարկել ամեն ցավոտ հարցերը։ Ռուսական պատվիրակության ղեկավար Պյոտր Տոլստոյը, չնայած ուկրաինացի գործընկերների ագրեսիվությանը, ուրախ է ԵԽԽՎ ընտանիք վերադառնալու համար։ Մենք պատերազմի մեջ չենք, որ ասեմ, թե հաղթեցինք պատերազմը։ Պարզապես շատ ուրախ ենք, որ կրկին հնարավորություն ունենք անկեղծ և ազնիվ երկխոսելու մեր գործընկերների հետ, որովհետև դրա կարիքը մենք ունենք։ Այսօր արևմտյան մեդիան շատ միֆեր, կարծրատիպեր ու ստեր է տարածում Ռուսաստանի վերաբերյալ։ Ես կցանկանայի, որ Ռուսաստանի փաստարկները լսեին Եվրոպայի խորհրդում։ Իսկ Ուկրաինայի պատվիրակությունից Գոնչարեն կոնվեհաժողովի նիստում կրակոտ ելույթից հետո ԵԽԽՎ քվեարկությունը մասսայական դավաճանություն է համարում։ Այն, ինչ տեղի ունեցավ, Ստրասբուրգյան դավաճանություն էր։ Մենք կվերադառնանք Ուկրաինա ու քննարկումների արդյունքում կհասկանանք, ինչպիսին է լինելու մեր երկրի դիրքորոշումը այս հարցում և ինչպես կարող ենք մենք ապագայում աշխատել Եվրոպայի խորհրդի հետ։ Ուկրաինան Եվրոպայի խորհրդից նաև հետ է կանչել իր դեսպանին, չնայած այս կտրուկ զարգացումներին, Նայրա Զորաբյանը վստահ է, բոյկոտը վերջանալու է երկխոսությամբ։ Որևէ երկիր չի պիտի հայտարարվի իզգոյ և դուրս մնա Եվրոպայի խորհրդի որևէ ինստիտուտից։ Վրաստանի խորհրդարանը անձեռնմխելիությունից զրկել է միասնական ազգային շարժում ընդդիմադիր կուսակցության առաջնորդներից Նիկա Մելիային։ Վրաստանի խորհրդարանը համաձայնություն է տվել, որ գլխավոր դատախազությունը կարողանա դիմել դատարան падգամավորին ձերբակալելու միջնորդությամբ։ Դատախազությունը Մելիային մեղադրում է հունիսի 20-ին Թբիլիսիում տեղի ունեցած ցույցերի ժամանակ խմբակային բռնություն կազմակերպելու և այն ղեկավարելու մեջ։ Խորհրդարանի շենքի մոտ տեղի ունեցած ցույցի մասնակիցներին ցրելու համար հատուկ ջոկատայինները ռետինե պամպուշներից և արդյունքաբեր գազ էին կիրառել։ Բախումների հետևանքով 240 մարդ տուժել էր, ավելի քան 300-ը ձերբակալվել։ Վրաստանի ներքաղաքական լարման ֆոնին վրացական դրամի լարի կուրսը հասել է պատմական ամենացածր մինիմումին։ Վրաստանի ազգային արժույթի փոխարժեքի անկման մասին առաջինը Ռիա Նովոստին է հայտնել, շեշտելով, որ տեղի ունեցածը Ռուսաստանի պարտադրած զբոսաշրջային արգելքի հետևանքն է։ Վրաստանի ազգային բանկում վաղը 1 դոլարը 1.4 լարիով ավելի թանկ կլինի, քան այսօր է։ Հայաստանի տարածքում գործող արտարժույթի փոխանակման կետերում լարի անկումը դեռ շատ նկատելի չէ, կենտրոնական բանկն էլ չի ցանկանում մեկնաբանել իրավիճակը, խուսափելով ազդել տնտեսական տրամադրությունների վրա։ Տնտեսագետ Արա Գալոյանը հայլուրին ասել է, եթե արժեզրկման տեմպը պահպանվի, հետևանքը մեր տնտեսության համար կարող է բացասական լինել։ Եթե լարի արժեզրկումը շարունակվի տեմպերով, դա իսկապես բացասական ազդեցություն կարող է ունենալ մեր վրա, որովհետև վրացիները կսկսեն առանձին շատ կայծակնային արագությամբ բարձրացնել գները։ Հասկանում եք, այն բոլոր գործառությունները, որոնք մենք, այն բոլոր վճարներումները, որոնք մենք կատարում ենք հիմա Վրաստանում, կսկսեն շատ արագ բարձրանալ։ Եվ մենք չենք հասցնի, մեր գործարանները չեն հասցնի ծրագրավորել, հասկանալ, հաշվարկել, ինչ կարժենա, ասենք, Վրաստանով ապրանք տեղափոխումը, կհաշվեն մի բան, կստացվի, որ շատ ավելին են ստիպված լինելու մուծը։ Ռուս-վրացական վերին լարսի անցակետի վրացական մասում կես կիլոգրամ հերոին տեղափոխելու կասկածանքով կանգնեցված հայկական ավտոբուսի ձերբակալված վարորդը արդեն ազատ է արձակվել։ Վրաստանում մեր երկրի դեսպանության մամուլի ծառայությունը հայտնում է, որ այդ գործով ձերբակալվել է ավտոբուսի ուղևորներից մեկը, նրան մեղադրանք է առաջադրվել։ Ռուսաստանի Բուրյատիայի շրջանում ուղևորատար ինքնաթիռ է վթարվել, երկու օդաչուները զոհվել են։ Փրկարարների տվյալներով ևս 19 մարդ հոսպիտալացվել է։ Ինքնաթիռում 43 ուղևոր է եղել, այդ թվում 1 երեխա։ Օդ բարձրանալուց հետո ինքնաթիռի շարժիչներից մեկը չի աշխատել։ Անձնակազմը որոշել է օդանավակայան վերադառնալ։ Նախնական տվյալներով վայրեջքի ժամանակ ինքնաթիռը 100 մետրից դուրս է եկել թռիչքուղուց և բախվել շինություններից մեկին, որից հետո հրդեհ է բռնկվել։
Ռուսաստանի քնչական կոմիտեում քրեական գործ է հարուցվել թռիչքի անվտանգության կանոնները խախտելու համար։ Հայաստանի մարզպետներին այսօր նորից կանչել էին խորհրդարան, նրանք եկել էին իշխանական Իմքայլը խմբակցության պատգամավորների հետ հանդիպման, իրենք էլ չիմանալով, թե քննարկման ինչ օրակարգ կա։ Հանդիպման շուրջ ինտրիգը մեծ էր, քանի որ Մամուլը այսօր գրել էր, թե Նիկոլ Փաշինյանը պատրաստում է մի շարք մարզպետների ազատել աշխատանքից, այժմ նոր թեկնածուներ է փնտրում։ Չնայած մի քանի օր առաջ Հայաստանի բոլոր մարզպետները ազգային ժողովում էին 2018-ի պետական բյուջեի քննարկմանը, այսօր նրանք կրկին խորհրդարանում են։ Մինչ փակ դռների հետևում Իմքայլի պատգամավորների հետ երկու ժամ հարցեր էին քննարկում, Մամուլում գրեցին։ Չի բացառվում, որ հանդիպումից հետո որոշ մարզպետներ հրաժեշտ տան պաշտոնին։ Վերջին շրջանում յուրահատուկ հայտարարություններով առանձնացած Արարատի մարզպետը հերքեց հնարավոր հրաժարականների մասին լուրերը։ Ոչ, ամեն ուղղ։ Ճիշտ ասած, զարմանալի է ինձ համար այդ հրապարակում, որովհետև չափազանց կարուցողական քննարկում էր պատգամավորների հետ և շատ անհրաժեշտ, որովհետև դրանք մարդիկ են, ովքեր որ բոլորովին վերջերս, ես էլ իրենց հետ միասին նախընտրական ընթացք են անցել մարզերով և կարծում այսպիսի հանդիպումները հաճախ պիտի լինեն։ Լոռու մարզպետը նույնպես վստահեցրեց հրաժարականների, այս կամ այն մարզպետի աշխատանք առանձին խոշորացույցի տակ չի դրվել։ Մարզերում ներդրումների մասին են խոսել, դրանց խոչընդոտող համայնքապետեր կան։ Եթե կա հողատարածք համայնքային համայնքապետ կան, և համայնքապետը դա տարիներ շարունակ օգտագործել է այլ ձևով, այսինքն անօրինական ձևով տվել է, որպեսզի օգտագործեն, խոտ այդտեղ հնձեն և իրենք վճարեն որոշակի գումար, $50, $100, 1 հեկտարի դիմաց։ Եթե ներդրողը գա և ուզենա այդ հողերը վերցնել և որևէ ներդրում անել, համայնքապետը բնականաբար չի ցանկանա դա անել։ Իսկ եղել են պատգամավորներ, որ դժգոհել են։ Ղուկասյան առաջարկեց պատգամավորներից ճշտել։ Բարազդատ Կարապետյանը վստահեցրեց, ոչ մեկից չեն դժգոհել։ Զուտ համագործակցության մասին հարցեր են քննարկել։ Հնարավոր պաշտոնակությունների մասին Մամուլի հրապարակումներին էլ այսպես արձագանքեց։ Ոչ, իհարկե ոչ, չէ։ Կոտայքի մարզպետը նույնպես հաստատում է, աշխատանքային հանդիպում էր, բայց չի բացում փակագիծը Աբովյանի ընտրությունների մասին իր բարձրացրած օրակարգային հարցից։ Թե ինչ են խոսել ներսում չասած, իսկ լրագրողները հետաքրքրվեցին, ինչպես է հարաբերությունները Սասուն Միքայելյանի հետ։ Հիշեցնենք, Միքայելյանը չէր պաշտպանել Իմքայլի թեկնածուին Աբովյանի քաղաքապետի ընտրություններում։ Ինքը Սասուն Միքայելյանը չի հերքում, որ ձեզ հետ տարաձայնություններ ունի։ Օրինակ մեծ հետ զրուցում ժամանակին ասել էր, որ ձեր հետ տարաձայնությունները առիթ չեն, որ ընդհանուր նպատակին չծառայի, բայց այլ պատկեր էր գրանցվել։ Ես ինքս չէի հերքել, որ քաղաքական որոշակի տարաձայնություն կարող են լինել քաղաքական ուժի ներսում, վարչության ներսում, ինչ շատ առողջ չէ, որտեղ մեկ ուժի կենտրոնից կամ սուպեր լիզերով կառավարող քաղաքական ուժ չենք մենք, եւ շատ առողջ չէ, երբ դա քաղաքական տարածություն են լինում։ Աբովյանի քաղաքապետի հետ էլ աշխատանքային են հանդիպում, ինչպես մյուս համայնքապետերի հետ, բայց մնում է իր նախկին կարծիքին, կլանային մոտեցումներից պետք է դուրս գալ։ Մարզպետը նաև ստուգել ու պարզել է, որ համայնքապետ կա, որ երրորդ ամենամեծ հողատերն է Հայաստանում։ Ու մասին է խոսքը։ Անունը ավելի ուշ կտամ, քանի որ այս պայն քրեական գործ է հարուցված, այս պայն քրեական գործ արված չի ուզի որևէ անուն հնչեցնել, բայց ասեմ, 900 գյուղ ունենք Հայաստանում եւ այո, մեկ գյուղի գյուղապետը երրորդ հողատերն է Հայաստանի հանրապետության մասշտաբով։ Սյունիքում նարկոբիզնեսի դեմն առնելու համար վարչապետի նշանակած մարզպետից է լրագրողները հետաքրքրվեցին։ Հաջողվել է լուծել խնդիրը, արդյոք վարչապետը գոհ է։ Կարծում եմ նորմալ աշխատում են, ունեն արձանագրած լուրջ ցուցանիշներ, ես ինքնագնահատականներ չեմ տալիս։ Կարնե Մանգասարյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։ Առանց տանիքի մնացած Եղվարդի 30 ընտանիքները որտեղ պետք է ապրեն։ Կոտայքի մարզպետը այս հարցի պատասխանը դեռ չունի, բայց վստահ է, որ բնակիչները ապօրինի էին ապրում այն տարածքում, որտեղից նրանց 3 օր առաջ ոստիկանները ուժով դուրս են հանել։ Բնակիչները մեկ գիշեր արդեն լուսացրել են կառավարության դիմաց, մտադիր են վաղվանից հացադուլ սկսել։ Մարզպետ Ռոմանոս Պետրոսյանը այսօր խոստովանել է նաև, որ Կոտայքում այսպիսի հարյուրավոր ընտանիքներ կան, որ նրա խոսքով զավ թելեն պետական շենքեր։ Եղվարդի ուսումնարանի հանրակացարանի բնակիչները երկրորդ օրն է կառավարության դիմաց են լուսացնում։ 3 միայն ջուր ունեին, այսօր անցորդները սնունդ են բերել, բայց պահանջը սրանից չի փոխվել։ Հանդիպում վարչապետի հետ, իրենք իրենց տներն են հետ ուզում։ Պարոն Փաշինյանին ենք ուզում տեսնենք։ Կոտայքի մարզպետը ասում է, այդ տները Էլիպս ընկերությանն է պատկանում։ Պարզապես զավթել բարի բունի իմաստով,
Պարզապես ազատ տարածք, որպես ներխուժել այդ տարածք եւ տնավորվել։ Բնակիչներն էլ ասում են, եթե 15 տարի առանց շենքի տերերին տեսնելու այդտեղ պետք է ապրեին, ինչու են մի օր առավոտյան ներխուժում ու ծեծելով դուրս անում իրենց։ Ծեցի դրվակ ես բացառում եմ, որ դուք տեսնեք։ Ոստիկանների քացով խփելու տեղն է։ Կարմիր բերիտանները, որ գլխներին դրում են, այն դրանց քացով խփելու տեղն է։ Ծեցելով կողմին ավտոն զզում են տաների բաժին, թե ինչ հիմար, ես չգիտեմ, ոչ հանցագործեմ, ոչ եպամ։ Կոտայքի մարսպետի ասած անդրդվելի քաղաքացիները ամեն դեպքում վստահ են, իրենց նկատմամբ բռնություն եղել է։ Ռուչկեն չեն, ալարել էին սեղմեին ներքև, որ առաջ անցնեին ներս, քացով խփել էին, դուրը ջարդել էին, մտել էին ներս, ամբողջ քրոջը սենյակը, մեր ամբողջ տունը խառնել էին իրար։ Այդ միջոցառմանը մասնակցել է նաև ոստիկանության Կոտայքի մարզային վարչության պետ անձամ, օպերատիվ դեսով տեղակալները, միլ պետները հարակից քաղաքների, նաև խորհրդական իրավական հարցերի ուրեմն ներկայացուցիչ եւ վարդհամայնքում բավականին լայն գործողություններ իրականացվել։ Նայեք ինչ է կատարում ոստիկանները, նայեք, բռնի ուժով ինչ են կատարում, ոնց են անում, նայա։ Մարսպետը ասում է, իրենք պատրաստ են նույնիսկ բնակիչների նոր տների վարձավճարների մի մասը տալ, բայց այդպիսի պահանջով կառավարություն գալ ու կառավարության առջև գիշերելով ուլտիմատումը, որ մեզ կամ տուն տվեք կամ չեն գնում այստեղից, ես ճիշտ ասած ճիշտ չեմ համարում, քանի որ այդպիսի ընտանիքներ ցավում են, բայց հարավոր են միայն մեր մարզում։ Եվ ներողություն, եւ Եղվարդ համայնքում շեշտեմ, եւս երկու պետական շենքեր կան, որոնք զախտված են։ Դեռ այդ շենքերի բնակիչներին չեն անհանգստացնում։ Իրենց գույքին կպած եղվարդիներն այսօր սնունդ ունեն, ուժը տեղն է։ Ասում են, պետք լինի մի շաբաթ չէ, մի ամիս էլ այս պատերի տակ տուն կփնտրեն։ Այլ թեմաների մասին Facebook-ի միջոցով պարզվում է հնարավոր է ախտորոշել 21 հիվանդություն։ Գիտնականների սենսացիոն բացահայտումը անհանգստացրել է ցանցի օգտատերերին։ Մանրամասները ռեպորտաժում են։ Facebook-յան էջն ավելի շատ բան կարող է ասել մարդու մասին, քան կարելի է ենթադրել։ Penn Medicine եւ Stony Brook համալսարանի հետ ազոտողները Facebook-յան էջի ուսումնասիրությամբ կարողացել են բացահայտել մարդու մոտ առկա 21 հիվանդություն, դրանցից է օրինակ շաքարախտը կամ դեպրեսիան։ Facebook-յան 1000 օգտատեր համաձայնել է իր account-ը կցել էլեկտրոնային բժշկական քարտին, ու հետազոտողները ուսումնասիրել են այդ մարդկանց գրառումների բովանդակությունը, նրանց տարիքը եւ սեռը։ Պարզվել է, որ եթե օգտատերը օգտագործում է խմիչք, շիշ, բարերը, ուրեմն կա ալկոհոլի չարաշահման մեծ ռիսկ։ Նրանք, ովքեր հաճախ օգտագործում են աստված եւ աղոթել բարերը, 15 անգամ ավելի մեծ հավանականությամբ կարող են շաքարախտով հիվանդ լինել։ Թշնամանք պարունակող եզրույթների օգտագործումը, ինչպես նաեւ հայհոյելը մատնանշում է, որ օգտատերը ամենայն հավանականությամբ թմրամիջոցներից կախվածություն կամ ֆսիխոզ ունի։ Մեր թվային լեզուն ընդգրկում է մեր կյանքի հզոր կողմերը, որոնք հավանաբար տարբեր են այն տեղեկությունից, որը կա ավանդական բժշկական տվյալներում։ Շատ հետազոտություններ կան, որոնք բացահայտել են լեզվական մոդելի եւ հատուկ հիվանդությունների կապը, ինչպիսիք են դեպրեսիան, քաղցկեղը եւ այլն։ Մենք կարող ենք նորովի դիտարկել արհեստական բանականության հնարավորությունները բժշկության համար։ Գիտնականները այժմ ծրագրում են պարզել, թե արդյոք հնարավոր է այդ տվյալները կառավարել պացիենտներին խնդրելով իրենց սոցիալական ցանցերի տվյալները տրամադրել իրենց բժիշկներին։ Սոցիալական ցանցերի գրառումները հիմնականում մարդկանց ապրելակերպի, որոշումների, փորձառության եւ զգացողությունների մասին են, ինչը կարող է լրացուցիչ տեղեկություն տրամադրել հիվանդության կառավարման կամ խորացման վերաբերյալ։ Facebook-յան բժշկությունը պատրաստ է բացահայտումների։ Օքսանա Հայրապետյան, Պարույր Ազիզյան, Հայլուր։ Փարիզում վաղը աճուրդի կանեն աշխարհարչակ շանսոնյեր Շարլ Ազնավուրի «Կլոդ Մեսիա» անունով աղջկան հասցեագրված սիրային նամակները։ Ազնավուրը աղջկան հանդիպել է կուլիսներում 50-ականներին, երբ շրջագայում էր Իսպանիայում։ Ֆիգարո պարբերականը գրում է, որ նամակագրությունը 118 էջ է, որից 42-ը Ազնավուրի ձեռագրերն են։ Նամակների նախնական գինը 30-ից 40 000 եվրո է։ Վերջում եղանակի մասին հունիսի վերջին օրերի անոմալ շոքերը կարող են հազարավոր մարդկանց մահվան պատճառ դառնալ Եվրոպայում։ Ֆրանսիայում եւ Իսպանիայում մի քանի օր շարունակ 40-ից բարձր ջերմաստիճան է կանխատեսվում։ Իսպանիայում նաեւ անտառային հրդեհն է մոլեգնում։ Կրակը արդեն 4-ից 5000 հեկտար անտառ է ոչնչացրել։ Գիտնականները ազանգում են, որ կենտրոնական Եվրոպայի համար այս օրերի բարձր ջերմաստիճանը ռեկորդային է լինելու։ Նրանք հիշել են 2003-ի ամառը, երբ
տապից միայն Եվրոպայում 70,000 մարդ էր մահացել։ Եվրոպայից հազարավոր կիլոմետրեր հեռու Հնդկաստանում եղանակը ծայրահեղությունների մեջ է։ Երկրի արևելքում Բիհար նահանգում այժմ հորդառատ անձրևներ են, որոնք 30 մարդու կյանք են խլել։ Այստեղ մեկ շաբաթ առաջ անոմալ շոկ եղանակ էր, ինչի հետևանքով մի քանի տասնյակ մարդ էր մահացել։ Հայաստանում առաջիկա օրերին համեմատաբար հով եղանակ է սպասվում այսօր մեր երկիրը մտել թարմ օդ սև ծովից։ Հարգելի հեռուստադիտողներ, դուք դիտում էիք Այլուրը, շնորհակալություն ուշադրության համար, ցտեսություն։